Մինչ երկրորդ ընթերցման օրենսդրական փաթեթներին անցնելը պատգամավորները նախ քվեարկում են 3 քննարկած մի քանի օրենքների նախագծեր։ Հայաստան խմբակցության ներկայացրած դրոշի մասին փոփոխությունները, որոնք ընդլայնում են դրոշի գործածության տարածքները, անցնում են միաձայն 94 կողմ ձայներով։ Օրենսդրական մյուս նախագիծը ներկայացվել է Կառավարության և Ազգային ժողովի պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանի և Արթուր Դավթյանի կողմից։ Խոսքը պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում փոփոխություններ կատարելու փաթեթի մասին է։ Երբ որ նախաձեռնություն եղավ դատավորների կենսաթոշակի հարցը լուծելու, մենք ստանձնեցինք նաև պարտավորություն ուժային համակարգում թե դատախազների, նաև թե քննչական քննիչների կենսաթոշակի հարցը լուծել 20 տարի պաշտոնավարած քննիչը դատախազը կարողանա անցնի կենսաթոշակի նույնիսկ այն պայմաններում այդ արտոնյալ կենսաթոշակին, եթե դիցուկ վերջինս կարգապահական խախտում է թույլ տվել։ Կենսաթոշակի արտոնություն չի նախատեսվում միայն այն դեպքում, երբ քննիչը կամ դատախազը ծանր կամ առանձնապես ծանր հանցանք են կատարել 20 տարվա պաշտոնավարման ընթացքում։ Մյուս օրենսդրական փաթեթը կրկին կառավարության կողմից է, առաջարկվում է մինչև 1 միլիոն դրամ մաքսային արժեքով ապրանքների արտահանման դեպքում մաքսավճար չգանձել։ Էկոնոմիկայի նախարարը նշում է, որ փոփոխությունը կբարելավի բիզնես միջավայրը և կպարզեցնի արտահանման պայմանները։ 1 միլիոնից վերև, որը արդեն կարելի է չհամարել այդ ՓՄԶ գործարքներ, կարիք չենք տեսնում այդ սահմանափակումը վերացնել, որովհետև կան շատ խնդիրներ, շատ հարցեր, որոնք պետք է այնուամենայնիվ պատշաճ կերպով արձանագրվեն։ Մյուս օրենսդրական փաթեթը քրեական դատավարության օրենսգրքում փոփոխությունների մասին է։ Արդարադատության նախարարությունն առաջարկում է խոշտանգումների հանցակազմով քննությունը ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտից տեղափոխել քննչական կոմիտե։ Նույն փոփոխությունը կատարվում է նաև 3 ընտրական հանցագործությունների վերաբերյալ։ Ընտրական իրավունքի իրականացմանը, ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելուն, 150-րդ հոդվածը ընտրությունների կամ քվեարկության արդյունքները կեղծելը և 154(1) հոդվածը, որը նախատեսում է պատասխանատվություն կեղծ ընտրական քվեաթերթիկներ կամ քվեարկության ծրարներ, դրոշմանիշներ, կտրոններ պատրաստելու կամ ակնհայտ կեղծ ընտրական քվեաթերթիկներ կամ քվեարկության ծրարներ, դրոշմանիշներ, կտրոններ հանձնելու կամ իրացնելու համար։ Խորհրդարանը քննարկել է նաև Հայաստանի կառավարության և վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջև ստորագրած համաձայնագիրը, տրամադրվող վարկային միջոցներով կվերափոխվի մայրաքաղաքի հանրային տրանսպորտի ցանցը։ Երթուղային ցանցի սպասարկման համար անհրաժեշտ է ձեռք բերել 845 հատ տարբեր չափսի ավտոբուսներ։ Նախնական գնահատմամբ ավտոբուսների ընդհանուր քանակի ձեռքբերման համար անհրաժեշտ կլինի 120-ից 150 միլիոն եվրոյին համարժեք դրամ։ Նախատեսված է ուղեփոխադրման վարձի փոփոխություն թե ոչ, սակագնի փոփոխություն չենք ենթադրում եւ դա ենթադրում է, որ սուբսիդավորվելու են փոխադրումները։ Համաձայնագրի վավերացման մասին օրենքի նախագիծը ընդունվեց 68 կողմ, 1 դեմ եւ 28 ձեռնպահ ձայներով։ Լիանա Ռաֆայելյան, Horizon։